Ինչ է աշխարը և աշխարասիրությունը։ Մի սիրեք աշխարը և այն, ինչ աշխարի մեջ է։ Աշխարն էլ կանցնի, նրա ցանկություններն էլ, բայց Աստծո կամքը կատարողը կմնա հավիտյան։ Առաջի Հովանուհու 2:15-17 խոսքեր։ Աշխար բառը վերաբերվում է այս դարաշրջանի վիթխարի մի համակարգի, որը Սատանան է առաջարկում մարդկանց։ Այն բաղկացած է աշխարի ոչ միայն ակնհայտորեն չար, անբարոյական կամ մեղսալի հաճույքներից, այլ նաև վերաբերվում է ապստամբության հոգուն, որը դեմ է կանգնում Աստծուն և նրա անկախությանը ու հայտնությանը։ Այսօր Սատանան վերցնելով և փոխելով այս աշխարի լավ ու բարի երևույթները, օգտագործում է դրանք Աստծո դեմ, ըմբոստանալու, նրա ճշմարիտ սկզբունքները քանդելու, նրա խոսքը անարգելու և մարդուն մեղանչել տալու համար։ Որն է սահմանը, ինչ անել, որ չընկնել։ Գոյություն ունի Աստծո արքայություն և Աստծո եկեղեցի։ Աստծո արքայությունը հանգչում է նրա եկեղեցու մեջ։ Մենք ընդունելով Աստծո արքայությունը դառնում ենք եկեղեցի։ Աստվածն է այն մարդու, որ ընդունում է իրեն որպես Աստված։ Հակառակորդը հանդիսանում է այս աշխարի իշխանը։ Նա կառավարում է և իշխանություն ունի այս աշխարի և մարդկության վրա, բայց մենք այս աշխարի իշխանության տակ չենք։ Հակառակորդի իշխանությունը սահմանափակված է։ Մեր Աստված հաղթել է նրան։ Նա պահում է և աճեցնում է իր եկեղեցին, և անգամ դժողքի դռները չեն կարող նրան հաղթել։ Եփեսացիս 6:12-13 խոսքերում գրված են, որովհետև մեր պատերազմը այս աշխարի դեմ չէ, հապա խավարի իշխանության։ Ուստի ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը և ամենը կատարելով հաստատ կանգնեք։ Մեր պատերազմը կայանում է նրանում, որ պահենք մեր հավատքը և տարածենք այն ուրիշների կյանքում։ Ինչպես մենք մի օր կանչվեցինք, այնպես էլ այսօր կան մարդիկ, որ պիտի կանչվեն Քրիստոսին ընդունելու և հրկվելու։ Ամեն։